Վերանորոգումի հետո Ալավերդու համար մեկ մանկապարտեզի խմբասենյակներից մեկը չէր ջեռուցվում խնդիրը լուծելու համար համայնքային բյուջեի պահուստային ֆոնդից հատկացվել է 520,000 դրամ։ Որը ես արդեն ավարտվեցին լիովին գազաֆիկացման աշխատանքները, այնպես որ այդ խմբասենյակում, այսինքն նոր բացած խմբասենյակում լիարժեք աշխատանքները պարապմունքները կատարվում են եւ ընթանում են։ Այս մանկապարտեզուն ջեռուցման նպատակով կիրառվում են 3 տեսակի էներգակիրներ։ Ջեռուցման նպատակով օգտագործվում են եւ էլեկտրականություն, եւ առելափայտ, եւ բնական գազ։ Թույլատրվում է խմբասենյակներում գազաֆիկացման տարբերակով, ննջասենյակներում չի թույլատրվում։ Այդ իսկ պատճառով կրսերների խմբում ննջարանները ջեռուցվում են փայտե վառարաններով, իսկ ավագ խմբում արդեն էլեկտրական տաքացուցիչներով է ջեռուցվում։ Վերանորոգման արդյունքում հիմնանորոգվել են խմբասենյակը, խոհանոցը, ճաշարանը, միջանցքները, սակայն խմբասենյակներից մեկում եւ ննջարանում դեռևս վերանորոգման կարիք կա։ Այս տարվա փետրվարից մանկապարտեզում գործում է նաեւ ավագ խումբ։ Այժմ մանկապարտեզ հաճախում է 60 երեխա։ Մերիկոլոյան, Արման Տիտանյան, Լուրեր։